Ցույց գրություն Պաստավան Ալեքսանդր Քոչուբայից, որը հայտնել է, որ չի կարող ներկայանալ այսօրվա դատական նիստին, այլ դատական նիստով ծանրաբեռնված լինելու պատճառով բանությամբ։ Նշելով, որ դատական նիստին ներկայացնում է Սիրակյանը, Ալեքսանդր Քոչուբայը բացակայությունը չի խոչում դատական նիստը շարունակելու։ Այգին դատական նիստը այն տարբերանալ այդ նիստին։ Պաստաբան Քոչուբայը ծանրաբեռնված այլ դատական նիստերով, հետևաբար խնդրում է, առաջարկում է հաջորդ դատական նիստին քննարկել գործով դատական նիստերի նոր գրաֆիկի հարցը։ Նշված հարցը կքննարկի Պաստաբան Քոչուբայը ներկայացել։ Դատարության մասնակիցներին տեղեկացնում եմ, որ դատարանի կողմից Իգին Սահակյանին և պարոն Քոչուբային տրամադրվել են գործունեությունները, ստացել է քարգելի պաշտպան գործունեությունները։ Հարգելի դատարան, ես անկեղծապես իմ էլեկտրոնային փոստն էի թողել, որպեսզի էլեկտրոնային փոստով ինձ առաքվեր քրեական գործունեությունները, որպեսզի նաև ժամանակ չկորցվեր իրա վրա, բայց ինձ համար տարօրինակ կերպով ես չստացա գործունեությունները, ես գործունեությունները ստացել եմ միայն ամսի 1-ին, որովհետև դուք առաքել եք փոստով, ես կարող եմ ձեզ ցույց տալ ծրարը, որ իմ փոստին հասել է միայն ամսի 30-ին, ինձ արդեն առաքվել է ամսի 1-ին։ Այսինքն, ստացվում է, որ դատարանը ինձ տրամադրել է, ընդ որում քրեական գործունեությունները տրամադրվել են 82 հատոր, և ստացվում է, որ ես 82 հատորին պետք է ծանոթանայի 2 աշխատանքային օրվա ընթացքում։ Բնականաբար ես նման տաղանդների չեմ տիրապետում, եթե կան այդ դալից ման զինգովք էր կարող են 2 աշխատանքային օրվա ընթացքում 82 հատորին ծանոթանալ, դա է խնդիրը, ես նման տաղանդների չեմ տիրապետում, բայց դրան հանդրադառնա հարգելի դատարան, հետագայում մենք միջնորդություն էինք ուղարկել դատարանին, դատարանը ստացել է միջնորդություն։ Նախքան ձեր միջնորդության անդրադառնալը, դատարան արձանագրում է, որ գործունեությունները ուղարկվել են նաև Իգին Սահակյանի էլեկտրոնային փոստին, ուղարկվել են սեպտեմբերի 28-ին, հետևաբար պաշտպան է հնարավորություն ուներ ծանոթանալ, բացի այդ, համբերեք, իմ էլեկտրոնային փոստին որևէ քրեական գործունեություն չի ուղարկվել, ես կարող եմ ձեզ ցույց տալ իմ էլեկտրոնային փոստը, որը վախում դիրճանք էսնը, գաղնիք չի պարնավում ունել էլեկտրոնային փոստը։ Կնշեք ձեր էլեկտրոնային փոստը։ Հինց այդ փոստին ուղարկվել են։ Ուրեմն այդ փոստի եք ուղարկել արդեն։ Ուղարկվել են այդ փոստին։ Ասեմ, որ նկատի ունենալով դրան ձեռքերում, որ կարող եք ճանաչել փոստը եւ այլն, եթե մեն սպանում հայտնվում, ես նաեւ դեմ գեմ եւ ինձ չի առաջ։ Արկա է նաև համապատասխան քաղվածք, ուղարկված լինելու վերաբերը ուղարկվել են Շենգավիթ դատարան Շունիկ մեկ կետրով էլեկտրոնային փոստից, ձեր նշված էլեկտրոնային փոստից։
Դատական նիստի ավարտից հետո կարող ենք ծանոթանալ։ Ցանկացած դեպքում Անգելի դատարան, եթե նույնիսկ դուք ինձ առանցած լինեիք եւ դա նույնիսկ ընդհատած լինեիք, ինչը չի եղել Անգելի դատարան, միևնույն է 5 աշխատանքային օրվա ընթացքում 82 հատորին ծանոթանալը ուղղակի անհնար է։ Բայց դրան մենք հետագայում կանդրադառնանք։ Այդ կապակցությամբ դատարանը իհարկե համաձայն է ձեր, որ 82 հատորին ծանոթանալու անհրաժեշտություն չկա, քանի որ դատարանը արդեն իսկ պարզաբանել է, թե որ մասով շարունակում է գործի քննությունը այս դատարանում։ Դուք նույնպես հայտարարել եք, որ ներգրաված եք բացառապես համապատասխան իրավունքի մասով ձեր պաշտպանելի իրավաբանական օգնությունը ցույց տալու համար, հետևաբար գործի այն մասը, որը քննվում է այս դատարանում, դա ցավալի բավականին քիչ է եւ բավարար է մեկ շաբաթ ժամանակ նյութերին ծանոթանալու համար։ Մեղադրական եզրակացությունից հստակ երևում է, թե գործի որ նյութերը, որ ապացույցները վերաբերելի են գործով քննվող մասը։ Հագենդատան, ես իրավաբան եմ, առավելևս փաստաբան։ Ես հարգում եմ իմ մասնագիտությունը, անկեղծ ասած չեմ պատկերացնում իմ մասնագիտությունը ինչ պատասխան, որովհետև ինձ տրամադրվել է 82 հատ, և որպեսզի ես կարողանամ տեսնել, թե այդ նյութերում ինչը վերաբերելի է այն մասին, որը հիմա դուք քննում եք, ինչը վերաբերելի չէ, բնականաբար պետք է ծանոթանամ այդ իրական գործի նյութերին, որ տեսնեմ ինչը վերաբերելի է, ինչը վերաբերելի չէ։ Եթե դուք ծանոթացեք իրական գործի նյութերին, ծանոթ լինելով, ապրին գիտեք, թե որ մասն է վերաբերելի, որ մասը վերաբերելի չէ, սա այլ խնդիր է, բայց մինչև ես չծանոթանամ, ինձ համար դա պարզաբանված չի։